Crystal Line, Am of Jur, Patmakan Ahpyurits. Խնդրում եմ մեզ տեղեկացրեք ինչ է տեղի ունեցել եւ եթե ես սխալ եմ խնդրեմ ինձ ուղեք։ Ուրեմն մենք չգիտենք ում նկատմամբ է հարուցվել, բայց միանշանակ հարուցված քրեական գործ կա։ Չեմ ասում նախաձեռնված։ Ինչու՞, որովհետեւ սա դեռ նոր օրենսգիրքը ուժի մեջ մտնելն է եղել եւ հակակոռուպցիոն կոմիտեն է քննել։ Մեր տվյալներով մենք եկել ենք այդ ուղությամբ։ Տեսեք, մենք ունենք խնդիր 2008 թվականից հարևանի հետ խնդիրը առաջացել կցակառույցի վերաբերյալ։ Ամբողջ շենքը Իսագուլյանը բոլոր բնակիչների համաձայնությամբ առաջատվել, բոլորի օրինական հիմքերով։ Մի հարևան բոլորը գումարներ են ներդրել այդ գործողության համար։ Միայն մի հարևանը, որ կատարել է խարդախություն, Իսագուլյանի վստահությունը չարաշահելու արդյունքում բերել հասցրել է, կարծում եմ, իր հաղորդման հիման վրա ենք մենք ստեղ։ Ինչ է տեղի ունեցել։ Բերել է այդ գումարը չտալու հիմքը, ներկայացրել է մի հատ անդորագիր, $60,000, եւ ասել է ինձ պարտքեն, այդ պարտքի հենց վճարումը կատարվի, ես շենքի բոլոր բնակիչների նման ներդրման գումարը Իսագուլյան կտամ։ Հիմա իմ փոխարեն դիր, շենքը թող ավարտին հասցվի, բոլորիս բնակարանները անհասկանալի ձևով ավելացել են, կարելի ասել մի սենյականոցները դարել են, կարելի ասել 2-3 սենյակ, բոլորը գոհ են, ինքը որոշել է, որ պետք է հաղորդումներ ներկայացնի, որովհետև ինքը հրաժարվում է այդ գումարը տալ։ Հիմա այդ գումարը չտալու հետ կապված 2012 թվականից, երբ որ ես որակավորվել եմ որպես փաստաբան, զբաղվում եմ այդ գործով, իսկ մինչ այդ Իսագուլյանի մյուս իրավաբանն է զբաղվել։ Մենք այդ օրվանից սկսած ունենք բազմաթիվ վճիռներ, որով մեկը մեկի հետևից, պատկերացնու եք 2012 թվականից սկսած քանի հատ վճիռ կունենան, որ այդ կառույցը ոչ միայն օրինական է, վարչական դատարան, քաղաքացիական դատարան, սնանկության դատարան, ամեն ճանապարհով տվյալ հարևանը գնացել է, մնում էր այս քրեական ուղությունը, հիմա էլ ասել ենք արդեն քրեական գործի։ Քանի որ որպեսի գումարը չտա, ամբողջ խնդիրը սա է։ Քանի որ նախնական տեղեկատվության ըստ մեր ունեցած խոսքը իսկապես է քրեական գործ հարուցելու վերաբերյալ է, բայց ուզում եմ հասկանամ սրա ոչ ինչու ոչ թե քաղաքացիական, այլ քրեական, որովհետև կարծում եմ դա շատերին կհետաքրքրի։ Այ գերազանց հարց է։ Ուրեմն բազմաթիվ, երևի 20-ից ավել վճիռներ եւ 20-ից ավել վարույթներ է աղել քաղաքացիա իրավական, չգիտես ինչի, հիմա հասել են քրեականին։ Ես որ երեկ անընդհատ ասում էի, չի կարելի մարդուն էս աստիճան հետապնդել, սրա մասին էի ասում։ Էս պահեցին, կալանավայրում էր գտնվում։ Մի հատ եկան հարցաքննության։ Ես չեմ եղել ներկա, հրաժարվել է ցուցմունք տալ։ Հետը չեն կապնվում։ Հիմի հանկարծ հակակոռուպցիոնից այդ գործը չգիտես ինչի հայտնվում է ստեղ։ Ու հանկարծ չեմ կարծում, կարծում եմ նույնն է լինելու, միշտ մեր կանխատեսումները ճիշտ են լինում։ Մեկ էլ հանկարծ այս ընթացքում ինչ են անում, որոշում են, որ վայ, Իսագուլյանին մի հատ կանչենք։ Հիմա վկայի կարգավիճակով են կանչում, բայց մենք գիտենք, չէ՞, որ վկա կասկածյալ կարգավիճակով միշտ բերում են։ Հիմա թե իրանց խնդիրը քաղաքապետարանի հետ է, թե քաղաքապետարանն է խնդիր սարքում մեր հետ, թե առհասարակ այդ հարևանն է, թե էլի գործ տվող կա, թող հիշի, որ սուտ մատնությունը չի չեղարկվել քրեական օրենսգրքի մեջից։ Մենք գնալու ենք այս մասով մինչև վերջ։ Եվ դուք հավելացնելու բանն եք պարուսա։ Անկեղծ ասած չգիտեմ, եթե այդ կցակառուցները փաստաթղթերը այս օրինական, որ ամեն ինչ օրինական արված է, վերցրել եք վեր այդ բոլոր դեպքերում, բայց չի բացառվում ուրիշ խնդիր կա։ Անցած շաբաթ Տանձրևու ամպրոպ էր, չի բացառվում, որ որոշել են, որ մեղավորը ես եմ։ Ես եմ հրա անգել, որ Տանձրևու ամպրոպ լինի, եւ ահա Տանձրևու ամպրոպ է եղել։ Դրա համար ես առանձնապես բան չէ, խնդիր չունեմ, էլ ես սովորական բան եք գնանք, կտեսնենք ինչ է։ Բոլոր դեպքերում, քանի որ մտածում ենք, որ կցակառույցի հետ կապված է, վերցրել ենք փաստաթղթերը ամբողջությամբ։ Ես 3 հատ օր հետս վերցրել եմ։ Որ տանենք ցույց տանք, որ ինչ է տեղի ունենում ընդհանրապես այս տարիների ընթացքում։ Եվ եթե պարզվի, որ նորից այդ նույն հարևանն է, ապա սուտ մատնության համար, որտեղ բազմաթիվ քրեական, ասել է, որ երկյանքում այդ հարևանի այսինքն դեմարդեմ չեմ խոսում հետը։ Ընդհանրապես հասկանալով, որ ինքը ասենք բան սարկու եւ կարող է ցանկացած պարագայում հանկարծ հետը խոսած դա ներկայացնի, այլ կեր, եթե իր դեմքը չղի եւ այլ եւ այլ։ Դրա համար եւ որեւէ առիթություն չունեմ հետը։
Չեմ էլ ուզում ունենալ։ Չի բացառում, հրարում են նրա այդ մարդիկ, ինչ որ մարդիկ, որ ինչ որ կոնտակտ տեղի ունենա, չէ կոնտակտ տեղի չի ունենալու, եթե թող չուսան էլի։ Որպեսզի շատ ժամանակ չխլենք ձեզանից, նաև նշեցիք, որ 2012 թվականից է, հա, այս գործը ինչպես հասկանեմ, արդեն 2008-ից է։ Ինչու, իսկ ձեզ համար հարց չի առաջանում, ինչու հենց այս պահին, երբ գիտենք երկրում բավականին խառնաշփոթ իրար։ Դե Էրեկվանից ինչ եմ ասում, երկրում process-ներ ա լինելու։ Էլի եմ կրկնում, լսեցիք հարցազրույցը Իսագուլյանի 3 կենտրոն TV-ով։ Այմենակ դա բավարար է, որպեսզի այդպիսի գնահատողական դատողությունները եւ փաստերը ներկայացնելը հանրաքվեի միջոցով առասարակ սահմանադրության պահպանման հետ կապված հողերի տարածքների վերաբերյալ ցանկացած քննարկման փաստարկները հերիք է եւ հակառուսականության դեմ փաստերով խոսելը հերիք է, որ Իսագուլյանին հետապնդեն։ Իսագուլյանը ռուսամետ չէ, հանկարծ շփոթեն։ Իսագուլյանը հայրենասեր է եւ իր հայրենիքի շահը լավ է հասկանում Ռուսաստանի Դաշնության հետ առհասարակ մեր հարաբերությունները ինչպիսին պետք է լինի։ Այնպես որ դա այլ խնդրում է, որտեղ շատ խոսակցություններ են գալիս, որ իբրև օ, տեսեք, ռուսական թևն է պահում եւ այլն։ Ոչ, Իսագուլյանը միշտ եղել է Հայաստանի Հանրապետության նվիրյալ ու լինելու է այդպիսին։ Սա է, ուրիշ բան չկա։ Մեկ պարզաբանում եմ, դուք ենթադրում եք, որ ձեզ այստեղ են հրավիրել պարոն Իսագուլյանին կցակառուցի հետ կապված, բայց հստակ չգիտեք։ Սա ձեր ենթադրում։ Խոսակցություններից, ուղղակի քնիչի հետ խոսակցությունների արդյունքում է ենթադրությունը, բայց հեսա որ դուրս գանք, եթե իհարկե չարքել են էլի մեզ չխոսել, որտեվ այս վերջերս բարբերաբար դեղանում են, սենց թե ինչ կա էլի նախաքնության գաղտնիքի մասին է խոսքը, եթե չարքել են, ես շատ մարակրկիտ կանրադառնամ։ Շնորհակալություն։